Միացյալ Նահանգները մտահոգ է տարածաշրջանում Ռուսաստանի եւ Իրանի ակտիվությունից։ Պետք քարտուղարի տեղակալը հայտարարել է, որ Ռուսաստանի եւ Իրանի տարածաշրջանային ակտիվությունը պետք է ել ավելի մեծ հրատապություն հաղորդի հայ-ադրբեջանական խաղաղ գործընթացին։ Պետք քարտուղարը կոչ է արել անհապաղ վերաբացել Միջանցքը եւ ընդգծել առևտրային եւ մասնավոր անխոչընդոտ երթևեկության կարեւորության մասին։ Մենք կշարունակենք լինել ներգրավված եւ ճնշում գործադրել այս իրավիճակի շուրջ։ Միացյալ Նահանգները աջակցում է կողմերի միջև ուղիղ երկխոսության եւ ընդգծում դրա անհրաժեշտությունը, քանի որ միայն այս միջոցով է հնարավոր հասնել բարդ խնդիրների կարգավորմանը։ Մենք գտնում ենք, որ ինչպես Հայաստանը, այնպես էլ Ադրբեջանը խորապես հանձնարու է այս գործընթացին։ Մենք պատրաստ ենք ամեն կերպ օգնել, գիտակցելով, որ այն ծանր որոշումները, որոնք պետք է կայացվեն խաղաղությանը հասնելու համար, պետք է կայացվեն Երևանում եւ Բաքվում։ Վաշինգտոնի հայդատի հանձնախումբն էլ ստեղծել է «Փրկենք Ղարաբաղը» կոալիցիան, որի նպատակը Արցախի բնակչության Ադրբեջանից պաշտպանելն է։ Նախաձեռնությանն աջակցել են կոնգրեսի անդամներ։ Այս առիթով տեղի է ունեցել միջոցառում կոնգրեսի Բաքում։ Նրանց մարտավարությունն է շրջափակումը, որի հետևանքը զրկանքն է։ Նպատակը էթնիկ զտումները։ Միացյալ Նահանգները պետք է գործի։ «Փրկենք Ղարաբաղը» կոալիցիայի անդամները կբարձրաձայնեն Ադրբեջանի բռնությունների մասին ու կձգտեն հասնել քաղաքական աջակցության։ Կոնգրեսում արդեն շրջանառվում է բանաձև Ադրբեջանին պատժելու Արցախում Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության գրասենյակ բացելու մասին։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։